Մինչ հանրապետականների վերջին բանավեճը թեկնածուները շարունակում են իրենց նախնական ընտրարշավը։ Իր ծայրահեղ հայտարարություններով Դոնալդ Թրամփին հաջողվում է ոչ միայն արժանանալ հանրային ուշադրության, այլև ստանալ հանրապետականների մեծամասնության հավակնությունը։ Ես համոզված եմ, որ Դոնալդ Թրամփը կստեղծի աշխատատեղեր, ես հավատում եմ նրան։ Շատ այլ թեկնածուներ, ովքեր Հարվարդ և այլ համալսարաններ են ավարտել, միևնույն է հիմար են, քանզի նրանք ի զորու չեն մեր երկրում աշխատատեղեր ստեղծել։ Թրամփի վերջին աղմուկ բարձրացրած հայտարարությունը մահմեդական ներգաղթյալների մուտքը Միացյալ Նահանգներ արգելելու մասին էր։ Այս ծայրահեղ հայտարարությունը թեպետ ցնցեց շատերին, սակայն Թրամփի համախոհները դրան համաձայն են։ Նա գտնում է խիզախություն խոսելու այնպիսի խնդիրների մասին, որոնցից մյուսները փորձում են խուսափել, ինչպես օրինակ անօրինական ներգաղթյալների և հատկապես սիրիացի փախստականների խնդիրն է։ Թրամփի սատարողները համոզված են, որ միայն Դոնալդ Թրամփին կհաջողվի վերականգնել Միացյալ Նահանգների վաղեմի փառքը։ Մեր երկիրը անգլիալեզու է և ես պարտավոր չեմ իսպաներեն սովորել իմ երկրում հաղորդակցվելու համար։ Թրամփին տեսնելու էր եկել նաև մի հետաքրքրասեր գերմանացի։ Եթե Դոնալդ Թրամփը Միացյալ Նահանգների հաջորդ նախագահի հավանական թեկնածուն է, ապա նրան հարկավոր է տեսնել, նշում է նա։ Ինեսա Մխիթարյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։